Արցախը իր զավակներով ամենամշակութայիններից է։ Այստեղ ամեն լուսաբաց արվեստի շունչ ունի ու ամեն երեկո արարման խորհուրդ։ Ավերումն այս քաղաքում ֆիզիկական է միայն, մնացած ամեն բան ու հոգիներն հատկապես վերածնվող են, վերընդյուղվող։ Այստեղ ամեն դժվարություն հաղթահարվում է արվեստի ուժով։ Ավերակված քաղաքի դասական զարգերակը սկսեց բաբախել 1992-ին, երբ հայրականության մեջ առաջինը օպերա բեմ բարձրացրած քաղաքը որոշեց ունենալ սիմֆոնիկ նվագախումբ։ Մենսուն 2 թվականը հաջորդում էր 88-ին։ Եվ այդ ավերակված հողի վրա ի հեջուկս բնության չարությանը կարծես մարդկային միտքը գնաց այն ուղղությամ, որ պիտի ստեղծվեն այնպիսի բաներ, որոնք պիտի հակադրվեն այդ եղած վադին։ Ուզում եմ հիշել Լորիս Ճկնավոյանին, ինքը որ 90-ականներից արդեն Հայաստանում էր և ցանկություն էր այն է նաև Գյումրիում հիմնել, ստեղծել արվեստների ակադեմիա և ունենալ սիմֆոնիկ նվագախումբ և երգչախումբ։ Բայց որտեղից, որտեղ են երաժիշտները, իհարկե, ամբողջ լեննական քաղաքի լանդշաֆտը արվեստ է և ամեն մի քարակուսու վրա մի երաժիշտ կգտնես։ Ահա ես հանդգնեցի, իսպիսի պատասխանատու նախադասությամբ հանդես գալ Լորիս Ճկնավորյանի առաջ, ասի ես կհավակեմ այդ նվագախումբը, ինչպես կհավակես, որտեղից, թե ասեց մի ամիս քեզ ժամանակ, ասի մայստրո ես շատ եմ շտաբում, մի ամիսը շատ է, տվեք մի շապատ, ես մի շապատում կհավակեմ, ու սկսվեց իմ դեգերումները, իհարկե ինձ օգնեցին շատ մարդիկ, շատ երաժիշտներ, որոնք ինձ հետ են այդ պահին։ Առաջին դիրիժորը ժամանակ Խաչատրյան Սուրիկ եղավ, Ճկնավորյանի ցանկությամբ մենք մի քանի փորձ արեցինք և որպեսզի Ճկնավորյանը կար լսեր։ Ու հենց որ դուռը բացվեց, մենք ուշադրի լսում ենք, Սուրիկը սկսեց, Լորիսը վերև բարձրացավ, այդ կանգուր մազերը գլխի ուղղվեցին, այդ կան զարմանք ապրեց ինքը, զարմանք, ես որտեղից են հավաքվել ու երևի նաև ներկուս կասկած ուներ էլի, որ գուցե Երևանից են բերել, գուցե ուրիշ տեղերից են հավաքել, բայց իրենք բնիկ լեննականի երաժիշտներն են։ Նվագախումբը սկսեց գործել ցուրտ խավար տարիներին։ Մարդիկ մտածում էին երևի այս երաժշտության ելևէջների տակ ամեն օր մի շենք բարձրանա իրենց աչքում, իրենց հոգեբանության մեջ։ Ու այդպես ստեղծվեց այդ նվագախումբը, ստեղծվեց ոչ վավերացված, ստեղծվեց ոչ այդպես իրականություն, մեզ համար ստեղծվեց։ Դժվարություններ հաղթահարելը իհարկե մեզ տրված է եղել, հենց ի սկզբանե, երբ գործել է, ստեղծագործել է, թե կայանալը, թե պետականանալը, թե ստանալ այն ամեն ինչ այսօր մենք ունենք, դա ամեն ինչը տրվել է շատ դժվարությամբ։ Եղել են մարդիկ մեր կողքին, ովքեր շատ օգնել են, սատարել են, թիկունք են եղել, երևի չգիտեմ մեծագույն շնորհակալությունը նույնիսկ քիչ է, եթե մենք հայտնենք անընդհատ մեր խոսքում, մեր համերգների ժամանակ մենք նշում ենք այդ մարդկանց անունը, մենք շնորհակալ ենք, երախտապարտ ենք։ Ինձ զանգ եկավ զարմանալի ֆիլհարմոնիայից, որ ձեզ շատ են ուզում հանդիպել Գյումրիից մարդիկ կամ որ ուզում են հանդիպել։ Եկել էր մի հրաշալի կերպար,
մի պայծառագույն կերպար Հասմիկ Կիրակոսյան, այդ ինչ լեզու ունի, այդ ինչ գիտեք ինչ ունի, ասենց ամբողջ Գյումրին իր մեջ ամփոփված միտիկին, իմ համար առաջի հայացքից մեծ ազդեցողություն եղավ, ինքը այնպես խոսեց, որ որևէ մարդ, եթե իրեն համարում է գիտակից մարդ և ինտելեկտուալ զարգացած մարդ, չէր կարող այդ կնոջ հայրենասիրությունը չհասկանալ, չէր կարող չսիրել այդ պահը, որ ինքը ոնց էր ներկայացնում, թե ինչա Գյումրին։ Այդ Հասմիկ Կիրակոսյանը ինձ բերեց Գյումրի ամենայն ազնվությամբ։ Ես որովհետև ինքնաբավ երաժիշտ էի, օրկեստրը կար, երգչախումբ, կոնսերվատորիայի երիտասարդական երգչախումբ էի հավաքել, հրաշալի հաջողություններ ուներ, ամեն ինչ կար, բայց ինձ Հասմիկ ասաց, ինչ չղկի ենի, որ Գյումրին այդ ակադեմիական ամեն ինչը չունենա։ Բլկյանի այսպես առավելությունները, նրա ուժդվածությունը ծանոթ էր Լորիսին։ Ես գնացի իրեն զրուցելու, ասես թե պետք է ձեզ անպայման մի հատ հմուտ երաժիշտ։ Ասեց, այ այս երիտասարդը, եթե դու կարողանաք իր հետ խոսել, ինքը համաձայնվի գալու, ինքը մեծ օգուտ կբերի քաղաքին։ Ու ես մոտեցա Ռոբերտին։ Չհամոզեց, ես չեմ սիրում այդ բառը։ Արվեստագետին չես կարող համոզել։ Ինքը ապացուցեց իր խոսքերով, իր կերպարով, իր ուժով, իր բարի կուլտուրայով, իր հզոր մարդ, կին, բայց հզոր մարդ կին, համոզեց, որ դա միանշանակ շատ կարևոր է, որ մեր Գյումրին ուննա լուրջ ձերքերի տակ ապրող ակադեմիական երաժշտություն։ Ես էլ ասի, թողեք մի օր ընդամենը մտածել, ասաց եղա։ Գնացի մեկ օր մտածեցի, մինչև օրը չէր վերջացել, հաջորդ օրը հասնելու, ես արդեն համաձայն էի։ Մյուս օրը զանգեցի Ֆիլհարմոնիա, ասեցի, գնում եմ Գյումրի։ Կայծ էր, լույս էր մեր քաղաքի համար։ Կազմավորված նվագախմբին պետական անձնագիր էր պետք։ 1993 թվականին Երևանում տոնում էին Արամ Խաչատրյանի ծննդյան 90-ամյակը։ Գյումրիից մայրաքաղաք ժամանած պատվիրակությունը, սակայն, միայն շնորհավորանք չէ, որ տարել էր Ֆիլհարմոնիայի մեծ դահլիճ։ Պահանջի, հորդորի ու խիզախման անօրինակ մի զուգորդմամբ մերոնք գնացել էին անհրաժեշտ որոշման հետևից, իսկ կատարվածը շատ ավելին է, քան պատմություն։ Ես ասում եմ, Հասմիկ, հասկանում ես, պետական կոլեկտիվ ոնց կարա հիմա, ասի, ես կենեմ այդ իմ, մենակ թվիմ է տեղի, ասի, Ռոբերտ, մենք պիտի մի հանդուկը պանանենք, ինչ պիտի անեմ, որ չպիտի գնդակահարեն մեզ, ասեց չէ, ասի, մեզ հրավիրել են Երևան, Արամ Խաչատրյանի 90-ամյակը, ասի, ես ավտոբուսը կվերցնեմ, ամբողջ երկշախումբը կտանենք, հենց դիմացի բալկոնային մասում դուք կնստեք, ես ձեզանից հեռու կնստեմ, հարմար պահի ժամանակ, ես ընդեղ մի հատ ձեռքով կասեմ, դու կկաղնես երկշախումբի դիմաց ու կսկսեք ելյելը, ասեց, հա, ասի, այո։ Հիշում ես Ալբերտ Մկրտչյանի, չգիտեմ, բանի, Ֆրոնզիկ Մկրտչյանի ծնունդին, որ բալկոններից երգինք, բանի՞ չեմ հիշի, ասեց, կնաս եկեմ, մարեստո, ասի, ինչ չենք կարա, գնանք բալկոն, հենց դու ելույթդ ունեցար, մի հատ ինձ նայեցիր, դա նշանա, որ ես սկսեմ։ Օդյակում նստած է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, տիկնոջ հետ, շատ սիրուն նախարարը մեր մշակույթի Հակոբ Մովսեսն է, շատ սիրուն անձամիջոցառումը և արդեն ավարտվում է առաջին մասը, պետք է ավարտվի, սկսվի երկրորդ համերգային մասը։ Ես մի բան գիտեմ, որ Գյումրի երգչախումբը ոչ մի կապ չուներ այդ միջոցառման ելույթի հետ։ Մենք բոլորս բարձրացանք ամենավերևի բակոնը, Ֆիլհարմոնիա խելոք նստել ենք, ձայն չեն քանում, որ չկան դուշը անել նույնիսկ, բայց ես բանով նստած, զինված մտքով, հենց հիմա Հասմիկ ինձ նշանացու տալի, մենք երգելու ենք։ Եղավ այդ ելույթը, ինչպես միշտ փայլատակեց, եկավ մի հատ լույս սփռեց բոլորի վրա Հասմիկը, խոսեց, զրուցեց, վերջում այնքան, որ բոլորս հուզվեցինք, այդ հուզմունքի վրա ավելացավ մի հատ արցունք, հասավ էմոցիոնալ կուլմինացիայի, ես նայում եմ իրան, ինքը նայեց վերև ու ես ելյելը երգեցի Խորի հետ։ Ամբողջ դալիճը դարձել է, ես ինչ բան է, ես ինչ է կատարվում, ինչ անկարգություն է, արվեստած անկարգություն։ Ամբողջ դալիճը մի րոպե լուրր էր, չէր կարողանում երգելուց հետո էմոցիան խեղդել էր, այնքան որ չէին կարողանում բանն էին, շուշ քաշեին, հետո ծապահարություն ու անընդհատ, ու ես հասկացա, որ մենք ինչ-որ
ահագին մեծ հաղթանակ ենք ունեցել։ Մեկը ինձ ասում են, ձեզ կանչում են նախական։ Ասեց, «Էդ ինչ է, էդ ինչ արեցիք, էդ ինչի խանգարեցիք միջոցառումը»։ Ասի, «Մենք ուզում ենք, որ գոնե այսքան ավերումից հետո մեր հոգիները մի քիչ բավարարվեն ինչ որտեղ բարոյական իմաստով, որ մենք արվեստի քաղաք ենք, մենք չենք կարող առանց արվեստ մնալ, սիմֆոնիկ նվագախումբը պետականացնենք, որպեսզի չցրվի, չկորցնենք»։ Բայց երջանկություն սկսավ նրանից մի ժամ հետո, երբ որ դուս եկավ Հակոբ Մովսեսը, պատկերացնենք նույն օրվա մեջ, ուրեմն Հասմիկ Կիրակոսյանի խոսքը այնքան բարձրարժեք են ու գեղարվեստորեն, Հակոբ Մովսեսը եկավ ու մի հատ հայտարարություն արեց, որ կառավարության որոշումն ենք ընթերցում հիմա, հունիսի 3-ին, 1993 թվականի հունիսի 3-ից Գյումրիի սիմֆոնիկ նվագախումբը ստանում է պետական կարգավիճակ։ Պատկերացնու՞մ եք ինչ կատարվեց, այդքան բլից հրաշք կատարվել անհնար էր։ Ուրեմն ես եմ արտասում, Ռոբերտն է արտասում, երկճախումն է արտասում, մենք հասանք մեր նպատակին, և այսպես այս ձևով նաև ավերացվեց, պետականացվեց, ունեցավ իր հաստատ հողը գետնի վրա, ու այսօր նա մեծ պատիվ է բերում իմ քաղաքին, շատ շատ։ Գյումրու մշակույթի մեծ բարեկամ Լորիս Ճգնավորյան, քաղաքի ու արվեստի նվիրյալ Հասմիկ Կիրակոսյան, Թոմիկ Սարգսյան, Թաթուլի Եղիազարյան, Սերգեյ Մացոյան, Ռոբերտ Մլքեյան, Սամվել Ադամյան, անուններ, որ կանգնած են նվագախմբի ստեղծման ակունքներում ու պահպանման առանցքում։ Ուզված եմ ես, այնքան ուզված եմ, որ չեմ կարող լուրջ արտահայտել, այն ինչ որ իմ սրտից մեջ անցնում։ Ուրախ եմ նրանք, երջանիկ եմ, որ մայրենի հողից եմ ես այս հողից։ Որ մենք մի փորձի ընթացքում հասկացանք, որ մենք իրար համար ենք ստեղծված, այդ օրկեստրը ինձ համար, ես իրանց համար, մենք պետք է դառնայինք մեկ մարմին, հակառակ պարագայում որևէ բան չի ստացվի արվեստում։ Ուրեմն այդ մի տարվա ընթացքում մենք աշխատում էինք, որ մարդ հավաքեինք տարբեր տեղեր, փոքրիկ մեր մինի համերգները տայինք, ասելով, որ մենք կանք։ Նվիրյալներ, ես կարող եմ ասեմ, ամեն մի երաժիշտ է այս պահին մեր նվագախմբի մոտ 30-40% հենց կարող եմ ասեմ հիմնադիրներն են նվագախմբի։ Պարաբելու տեղ չունենք, հնար չկար, ցուրտ։ Հետո ասացին, որ այլ ցանցի գրասենյակում, վեցից հետո, որ իրանք գնում են տուն, տակ է միջանցքը։ Ու տեղափոխեցինք նվագախումբը այդտեղ, աշյանների վրա նստում փորձ էին անում։ Շատ մեծ գործներություն սկսեցինք ծավալել, համերգների քանակը հասավ շատ մեծ թվի, հետո գնացինք Երևան երկու անգամ համերգներով, մի անգամ օպերային թատրոնում, մի անգամ ֆիլհարմոնիայում, մի անգամ փոքր դահլիճում ֆիլհարմոնիայի, ու բոլորը նկատեցին, որ այս Գյումրիում հսկայական շարժ կա երաժշտության, և այդ են թվերն էր 93-ի, որ մարդիկ լույս չունեին, չգիտեմ, տանը պեշկ էին վառում կամ չգիտեմ ինչ էին անում, սարսափելի վիճակ էր։ 8 տարվա մեջ ինչ արեցինք, ես հիմա չեմ ուզում դատեմ, ես հասկացա, որ ավանդույթ ստեղծվեց, դա ամենակարևոր բանն է, ստեղծվեց մի բան, որը չի կարող քանդվել, եթե ես այդ կանը կարողացա անեի, ուրեմն իզուր չեմ ապրել։ Այսօր Գյումրու սիմֆոնիկն իր համերգային գործունեությամբ, համագործակցությունների լայն շրջանակով, երիտասարդացող կազմով ու քառորդարյա պատմության հաջորդ թվականները նոր նվաճումների մասին գրելու հստակ նպատակադրումով քայլում է զարգացման ու հզորացման ճանապարով, նույն նվիրումով, ինչ ստեղծման օրերին, նույն հայրենասիրությամբ ու կամքով որոքնել է ապրել։ Նվագախմբի հետ ելույթներ են ունեցել հանրաճանաչ երաժիշտներ։ Տարածաշրջանում պահել, պապանել և իհարկե սիրելի դարձնել դասական երաժշտությունը այսօր դա գերխնդիր է և մեր նպատակներից մեկն է։ Մոտ 3 տարի է արդեն մենք պրոպագանդում ենք Գյումրիում ապրող և ստեղծագործող պատանի երաժիշտ կատարողների, այսինքն հնարավորություն ենք տալիս ամենափոքր աշակերտից մինչև ասենք ուսանողներ ելույթ ունենալ նվագախմբի հետ։ Նվագախումբը ղեկավարել են Հովհաննես Չեկիջյանը, հենց Սարհատ Խաչատրյան բեմի արտագին նվագախումբը ելույթ ունեցավ Նայրի մրցանակապաշխության ժամանակ Հայաստանի Պետական Կապելայի հետ, 17 թվին
այդ վերածնունդի շրջանակներում ասենք մեր նվագախմբի հետ բավականին հայտնի մարդիկ ելույթ ունեցան. Իգոր Ֆյոդորով, կլարնետահար, Բրախման, Եվգենի Տաշնագահար, Բենջամին և Մանցա Իսմայլովները. Շատ մեծ է մեր ցանկությունը, որ պետական հոգացության իհարկե շնորհիվ կարողանանք մենք շրջակայել, մենք էլ երևի ինչ-որ տեղ Հայաստան ներկայացնելու իրավունք ունենք։ Նվագախումբը տարել է տեսանելի և լսելի։ Շատ-շատ մարդիկ կուզենային, որ Գյումրիում լինի թեկուզ և ոչ շատ մեծ, այսպես ասեմ, փոքր ֆիլհարմոնիկ դալիճ, բայց լինի մերը, մեր փորձասրահով, մեր դալիճով, դուք գիտեք, մենք Երամսակում տալիս ենք 2-3 համեր։ Սիմֆոնիկ նվագախումբը դա յուրատիպ է նրանով, որ նախ և առաջ մենք կարողանում ենք պահել և հայկական դասական այն մաքուր երաժշտությունը և նաև լսելի դարձնել եվրոպական դասականներին։ Քաղաքը իր զավակներով ամենամշակութայիններից է, այստեղ ամեն լուսաբաց արվեստի շունչ ունի ու ամեն երեկո արարման խորհուրդ։ Քաղաքի սիմֆոնիկը 25 տարեկան է, ճանապարհը նրա վերև դեպի լույս, իբրև նոր ծնունդ ու արարման սկիզբ։